Francis, Hargeli Radyo Unkandejnes, İmanunde Andranik, Mardoyan, Yes Hanrein Radyo Yom Aşkatelem, Ksantari, Yevaysor, Ksantari Ants, Yes Norits, Yeterumem, Lusine Şnorakalem Vorinz Hravirelek, Ինձ մոտ հիմա գեղեցիկ զգացողություններ են, գումարած հուզմունքը։ Դե հուզմունքը չի կարող չլինել բնականաբար, համաձայն չեք ինձ հետ։ Համաձայն եմ, եւ ձեր հաղորդումը հաջողության նոտա, ես կարող եմ ասել հետևյալը, իմ կյանքում հաջողության նոտան պայմանավորված է դեպքերի զարգացման օրինաչափ եւ տրամաբանական ընթացքից։ Գիտեք, ցանկացած մարդ պատանի հասակում կյանքի եւ իր ապագայի վերաբերյալ ունենում է որոշակի պատկերացումներ, որոնք իրեն խրախուսում են, ոգեշնչում են, շարժիչ ուժ են հանդիսանում ցանկություններն իրագործելու համար։ Օրինակ, երբ պատանի է, ուզում էի դառնալ դերասան, որպեսզի մարմնավորեմ կապիտան Բլադին, ինչու հենց այդ կերպարը, ասեմ ձեզ, որքան էլ տարօրինակ լինի։ Հիշում եք Ռաֆայել Սաբատինի կապիտան Բլադի ոտիսականը գիրքը, բազմիցս կարդացել էի, եւ ավելի շատ հավանաբար ես ուզում էի ներկայացնել նրա ասպետական կերպարը եւ նրա բարձրագույն սերը Արաբելլայի նկատմամբ։ Այսինքն ձեզ ավելի շատ գրավել էր ասպետի կերպարը, ասպետ լինելը, ճիշտ եմ հասկանում։ Այո, ասպետ լինելը եւ նրա սերը Արաբելլայի նկատմամբ։ Ես իհարկե դերասան չդարձա, բայց ասպետական կերպարը կապիտան Բլադի, այո, կարծում եմ, որ պահպանել եմ մինչեւ այսօրի մեջ։ Դե որքան հասկանում, եթե ցանկացել եք այդ կերպարը մարմնավորել, ձեր մեջ նաև ասպետական, այսպես ասած, նկարտումներ կան, ինչը ուղղակի հաճելի է, որովհետև երբ շփվում ես մարդու հետ, ու մեջ կան ասպետական դրսևորումներ, հատկապես երբ կինն է շփվում տղամարդու հետ, բնականաբար այնքան հաճելի է շփման մեջ, մեր օրերում, մեր ժամանակներում, երբ հանդիպում ես ասպետների, հոգով թեկուզ ասպետների։ Շնորհակալ եմ։ Ինձ հետաքրքրում է, ինչու որոշեցիք դերասան էիք ցանկանում դառնալ, բայց չդարձաք, հետո ճանապարհը ուր տարավ ձեզ մասնագիտության ընտրության հարցում։ Գիտեք, ես ունեցել եմ դժվարություններ եւ 14 տարեկանից սկսել եմ աշխատել, հետո 8-րդ դասարանից գնացի բաների դպրոց, կոչվում էր բանվորական երիտասարդների դպրոց, եւ այդ բոլոր ժամանակում աշխատել եմ, նույնիսկ դուրս եկա պարարվեստի ուսումնարանից, 8-րդ դասարանից, որովհետեւ պետք էր աշխատել։ Ու թողեցիք պարային աշխարհը մոգական, արդյոք հնարավոր է այդպես։ Դե հավանաբար, որովհետև ստիպված էի։ Կարոտում եք այդ ժամանակները եւ առհասարակ ձեր ի վերջո պարողների ճկունությունը բոլորովին այլ է, եւ մարդ այլ հոգեկան վիճակում է գտնվում, երբ մարմինն այդքան ճկուն է, այդքան թեթև է, ու հետո արի ուտես։ Ես շնորհակալ եմ այն տարիների համար, որ սովորել եմ պարարվեստի ուսումնարանում, եւ կարծում եմ, այդ արվեստը թողել է իր հետքը իմ կեցվածքի, կներեք, չէ, դա այդպես է, կեցվածքի, քայլվածքի, զգաստության մեջ, ինչի համար ես շատ շնորհակալ եմ, որ կարողացել եմ այդ տարիներին սովորել պարարվեստի ուսումնարանում։ Դե պրոֆեսիոնալ պարն էլ իր մեջ նաև ներառում է ասպետական հմտություններ, դա էլ չմոռանանք իր հերթին։ Ճիշտ է։ Դե բնական է, այդ աշխարհը բոլորովին այլ է։ Լավ, որքան հասկացա, հենց փոքր տարիքից աշխատել եք, եւ որքան ձեզ գիտեմ, քիչ թե շատ, այդուհանդերձ ինձ մոտ տպավորություն է եղել, որ դուք պատրաստ եք կատարել յուրաքանչյուր աշխատանք, միայն թե կարողանաք ավելի ամուր կանգնել ձեր ոտքերի վրա եւ լինել ավելի ինքնուրույն, հոգալ առօրյական ծախս սերը, եւ ես որքան հասկանում, նույնիսկ եղել են դեպքեր, երբ միաժամանակ մի քանի տեղ եք աշխատել, ճիշտ եմ թե ոչ։ Այո, ճիշտ է, Լուսինե, եղել են այդպիսի տարիներ, եւ դրանք հիմնականում 90 թվականից սկսած մինչեւ 96 թվականներն էին։ 6 տարի։ Այո, 6 տարի շարունակ, եթե ես գաղտնիք բացեմ, այն ժամանակ ռադիոյում, որ աշխատում էի, կարելի ասել
մեկ կամ երկու հոգի գիտեին, որ ես աշխատում եմ եւս երկու կամ երեք տեղ, որքան էլ զարմանալի լինի, բայց դա այդպես էր։ Այն ժամանակներում։ Հա, ես կարող եմ գաղտնիքը բացել, երեք տարի աշխատեցի Մանկապատանեկան ստեղծագործության կենտրոնում, նախկին Պիոներ պալատում, Գեղարվեստական բաժինների տնօրինում, Կամավորնի կոմբինատում, շաբաթը մեկ կամ երկու անգամ կարճամետրաժ մասնագիտական ֆիլմեր էի ցույց տալիս ինժեներատեխնիկական աշխատողների համար, այդպես և շաբաթ-կիրակի օրերն էլ բարի դասեր էինք տալիս, կոոպերատիվ ունեինք մի 3-4 հոգիներով, բարի դասեր էինք տալիս երեխաներին, ուրեմն էս 3-ը և ռադիոն էլ անում է 4։ Բրավո։ Բայց հետո… Հետո 5-ը ավելացա։ Հետո 1-ը թողեցի, ավելացավ 5-րդը, որովհետև երեխաներս վճարով էին սովորում, մատուցով սկսեցի աշխատել, ռադիոն պահպանելով, այդ ժամանակ միայն գիշերներն էի գալիս աշխատում, Ինոյի համար ժամի 9-ից, և այդպես… Հետաքրքիր է։ Ես պաստորեն ճիշտ էի, տպավորություններս էլ էին ճիշտ, ինչպես ստացվեց, որ հայտնվեցիք հանրային ռադիոյում, հատկապես այն տարիներին այդքան էլ հեշտ չէր, այսպես ասաց, ռադիոյում աշխատել, հանրային ռադիոյում աշխատել, մի քիչ այլ էր այն ժամանակահատվածը։ Համաձայն եմ, տեսեք, ինձ համար կյանքում շատ կարևոր են մարդկային հարաբերությունները, որոնք հիմնված են ազնվության, փոխադարձ հարգանքի, միմյանց օգտակար լինելու։ Եվ նման հարաբերությունների արդյունքում է, որ մարդ կարողանում է հասնել հաջողության և ունենալ առաջընթաց։ Ես այդպես եմ մտածում, և կյանքիս անցած տասնամյակները վկայում են գոնե ինձ համար իմ ասածի ճշմարտությունը։ Բայց ձեզ դեռ չէին ճանաչում, չէ՞։ Չէին ճանաչում, տեսեք, այդ հարաբերությունների արդյունքում 74 թվականին ես հանդիպեցի Համլետ Ռուշյանին, նա եկել էր, ես աշխատում էի Հանգստյան տանը, եկել էր Հանգստյան տուն, ձմռանը… Ինչ էի կանում Հանգստյան տանը, եթե գաղտնիք չի իհարկե… Չէ, գաղտնիք չի, ես տնօրինում էի ակումբի աշխատանքները և մարզական և մշակութային բոլոր միջոցառումները կազմակերպում և անցկացնում էի ինքս։ Իսկ որ հատվածում էր այդ Հանգստյան տունը, բնության… Բյուրականում էր, բյուրականից 9 կիլոմետր վերև։ Այո։ Եվ այդ Համլետը եկել էր ռեպորտաժերանում, ձմռանը ինչ արվում են դեղ, զրույցներից հետո ինքն ասեց, որ գամ մի հատ ռադիո, առաջին ինձ Համլետն այդ մասին ասել, շաբաթվա ընթացքում ես եկա ռադիո, ինքը տարավ ստուդիա, այս ապակին ցույց տվեց, ասեց, սա ֆուտբոլի դաշտ է, Արարատը և Թբիլիսի Դինամո խաղում են, Արարատը պարտվում է 1-0 հաշվով, երկրորդ խաղակեսի ավարտն է, գնդակ անընդհատ Թբիլիսի Դինամոյի կիսադաշտում է, լարված վիճակ է, դու այդ բոլորը տես և սկսի խոսել։ Ես իհարկե անակնկալի եկա, բայց փորձեցի այդ պատկերները տեսնել և վերարտադրել։ Մի ռոպե ու կես անց Համլետը եկավ, այդ գործը թող, արի մեզ մոտ, մարզական մեկնաբան և այլն, սա առաջին դրվագն էր։ Շատ հետաքրքիր դրվագ էր իմիջանոց։ Երկրորդը, ես 79 թվականին առիթ ունեցա հանդիպելու Այդա Ներսեսյանին, նա մեզ մոտ Հանգստանում էր։ Հավանաբար տարածությունից ինձ նայելով տարբեր իրավիճակներում հրավիրեց իր հետ խոսելու։ Բայց մենք բարևում անցնում էինք, երբեմն մտքեր էինք փոխանակում, և Այդան էր, որ առաջին անգամ, իդեպ մեկ բան ասեմ, այն ժամանակ հաղորդավարներին կամ մարդկանց գնահատում էին, լավ մարդ, շատ լավ մարդ, կամ լավ հաղորդավար, կամ շատ լավ հաղորդավար, հիմա աստղ բառն է մտել, նայած որտեղ, հա, եթե ես այսօրվա չափանիշներով գնահատեմ, ուրեմն Այդա Ներսեսյանը ինձ համար ոչ թե աստղ է, գերաստղ է, կամ գերաստղ է, ոչ, նա ինձ համար ամբողջական համաստեղություն է, որն իր մեջ ներառում է հաղորդավարական արվեստի բոլոր ժանրերը, թե արձակ, թե պոեզիա, թե լուրեր,
թե գիտահանրամատչելի տեքստեր, երաժշտական, ուսումնական հաղորդումներ, այդ բոլորը Այդան անում էր շատ լավ։ Ես էլի օգտագործում եմ շատ լավ։ Եվ տեսեք, ինքը ինձ ասաց, որ ես մտածեմ երբևէ կուզենամ հաղորդավար լինել, թե ոչ, եթե այո, անպայման դիմեմ իրեն։ Այո։ Դա երկրորդ դրվակն էր։ Երրորդը 82 թվականին, որ պետք է արդեն ազատվեի Հանգստյան տանից, նկատել էր, որ մի շատ այսպես գեղեցիկ կեցվածքով, արտաքինով, շատ հմայիչ կին երբեմն մոտենում է ակումբին և հետ է դառնում, գալիս մի քիչ նայում, հետ է գնում, մեկ-երկու անգամ էլ ինձ հետ խոսեց, բայց ոչինչ չասաց։ Եվ իմանալով, որ ես պետք է ազատվեմ օգոստոսի վերջին, մոտեցավ, ասեց Անդրանիկ, ես ռադիոյի հաղորդավար եմ, Զեմֆիրա Գևորգյանը։ Եթե պիտի ազատվես, գնա ռադիո, մոտեցի Ջոն Հակոբյանին, ասա, որ ես եմ ուղարկել քեզ, մենք մի ազատ տղամարդու տեղ ունենք։ Այդքան ձգեցիք, վերջը, այո։ Եվ էլի մի հետաքրքիր բան, եթե կարելի է դրա հետ կապված, ես երբ որ եկա մտնում էի ռադիոյի շենք, դուռը որ բացում էի, ինքս ինձ հետ խոսում էի։ Եվ այդ պահին դուռը, որ ուզում էի բացել, մի կին եկավ, ես զիջեցի իրան և բարևեցի մեխանիկորեն։ Նայեց, ասես, բարև, ում ես ուզում, ասեցի, եկել եմ էստեղ, ռադիո։ Բա ինչի, ասեցի, ինձ ուղարկել են հաղորդավարական բաժին, տեսնեմ Ջոն Հակոբյանին, ուզում եմ աշխատել։ Հավանաբար, այդ մեկ-երկու նախադասությունը համակրանք առաջացրեց մի միած նկատմամբ և այդ կինն ասաց արի ինձ հետ, ինք ինձ ուղեկցեց։ Եվ ուղակի չբերեց հաղորդավարական բաժին, այլ բերեց երրորդ հարկի ստուդիա, կարծեմ հենց այս ստուդիա, երիտասարդական ստուդիան։ Դա պարզվեց Ջան Ամիրջանյանն էր, ռեժիսորը, և ասեց մի փոքր բան տվեց, ասեց կարդա։ Ես կարդացի, դուրս եկա, ինքը լսեց, ասեց նայ, հիմա գնա հաղորդավարական բաժին, բայց մինչև ինչ-որ հարցեր կլուծվեն, կգաս ամեն օր մեկ ժամ ես քեզ հետ կպարապեմ ժամը 12-ից մեկը։ Դուք պատկերացնու՞մ եք, դա ինչ անակնկալ է ինձ համար։ Ես ձեզ ուզում եք մի գաղտնիք բացեմ, ես այս ընթացքում, ամբողջ ընթացքում, երբ դուք պատմում էիք, ինչպես են մոտեցել, այսպես ասած, հայտնի սիրված հաղորդավարները և ամեն մեկն իր առաջարկն արել, ես մտովի փորձում էի հասկանալ ինչն է գերել նրանց ձեր մեջ, և այդուհանդերձ եկա ընդհանուր հայտարարի, որ այդուհանդերձ գլխավոր դերակատարություն է ունեցել ձեր ձայնը իր թավշյա տեմբրով, հյուրատեսակ հավասարակշռված շեշտադրումներով, բացի արտաքինից, նաև ձայնը, և վստահ եմ, որ հենց ձայնն է, չէ՞ որ ռադիոյում միանգամից ձայնն է գերում, ռադիոյի աշխատողի համար ձայնը կարևոր է շատ։ Այո։ Հիմա ձեզ լսում եմ և իմ ականջը շոյում է ձեր ձայնը։ Շնորհակալ եմ։ Լավ, հայտնվեցիք ռադիոյում։ Այո։ Հետո դժվարություններ շատ կային։ Ասեմ ձեզ, ճիշտ է, դուք դժվարություններից չեք վախենում։ Չէ, դժվարությունների չեմ վախենում, նախ անսովոր միջավայր էր ինձ համար, այո, ուրիշ միջավայր էր, եթե դեմ չեք, ես կասեմ առաջին օրը ինչ տեղի ունեցա։ Խնդրեմ։ Ուրեմն երկու ամիս տևեց մինչև իմ վերջնական հաստատվելը ռադիոյում, երբ որ արդեն դիմումը մակագրված էր, Ջոն Հակոբյանն ինձ ասաց վաղը կգաս աշխատանքի, մի շատ հետաքրքիր բան եղավ այդ պահին։ Մի տղամարդ հաղորդավար ինձ ասաց երիտասարդ, դու եկել ես ինպեսի մի կոլեկտիվ, որտեղ կան իր ավանդույթները, հանկարծ մտքովը չանցնի, որ վաղը առաջին օրը, որ գաս աշխատանքի, քեզ հետ բերես կամ կոնյակ, կամ քեզ հետ բերես օղի, կամ նրա հետ են մնացած բաները, մեզ մոտ այդպեսի բաներ չկան, անկախ եմ բանից, թե քո անցած աշխատատեղում ինչպիսին ես եղել, գիտեք, եվ ես բոլոր ինքասում է շատ լրջությամբ, ես ասեմ, նախ վախ զգացի, նախ մի քիչ սկսեցի վախենալ, հետո ակնածանքով լցվեցի տվյալ անձի հանդեպ, բայց նկատեցի մի տղամարդ հաղորդավար էլ, ես վերանը փակած,
դուրս եկավ հազիվիրան զսպելով, բայց վերջի պահին ծիծաղեց։ Որ ծիծաղեց, ես հասկացա, որ ես բոլորը կատակա, ուրեմն ես հաջորդ օրը պետք է գամ պատրաստված։ Հատուկ նշում էին, թե ինչ պիտի անեք եւ ինչպես պիտի գաք։ Եվ դա Սուրեն Պետրոսյաններ, իմ շատ լավ բարեկամը, որից եթե իմ մասնագիտական որակավորումը ռադիոից դուրս գալիս եղել է որոշակի մակարդակի վրա, ապա Սուրեն Պետրոսյանը մեծ դեր է ունեցել, եւ ոչ միայն Սուրեն Պետրոսյանը։ Ես կարծում եմ, որ այսօր ինչ զգացողություններ ունեցաք, երբ մտաք ռադիոյի շենք։ Ճիշտ ասած, տեսեք, ես որ մտա ռադիո, մի քանի րոպե անց ինձ թվաց ես դուրս էլ չեմ եկել։ Պարզապես դուրս էի եկել, այսինքն չեմ էլ ասացել։ Այո։ Այսինքն դուրս եմ եկել փողոց եւ մի քիչ ժամ անց նորից վերադառնում եմ աշխատանքի։ Հարազատեղ։ Հա, հարազատեղ վերադառնում եմ աշխատանքի։ Եվ կրկին շնորհակալ եմ այս առիթի համար։ Ռադիո 95 եւ մենք բնականաբար չենք մոռանում մեր ավակ գործընկերներին, որովհետեւ մենք շարունակում ենք հիմա ձեր աշխատանքը, ձեր գործը եւ ձեզնից շատ-շատ բան ենք սովորում բնականաբար։ Ժամանակներն են փոխվել, մատուցման ձևերն են փոխվել, բայց այդուհանդերձ գեղեցիկ ռադիոյի ավանդույթները պահպանվում են։ Մենք փորձում ենք պահպանել այն լավն ու բարին, որ դուք հիմնել եք տարիներ առաջ, երկար-երկար ու ձիգ տարիներ աշխատելով այստեղ։ Շնորհակալ եմ։ Մենք էլ մեր ժամանակին, այսպես ասած, սերունդների հաջորդ հայնություն, եթե այդ բարակապակցությունն օգտագործենք, մենք էլ նախկին սերունդները թողել են այն լավագույնը, որի վրա մենք կայացել ենք, ներառելով մեր մեջ և զարգացնելով հաղորդավարական արվեստը։ Եվ այսօրվա հաղորդավարներն էլ, նո Սարգիս Նաջարյանը շարունակում է մնալ, եւ ովքեր էլ որ ելույթ են ունենում այսօր ռադիոյով, կարծում եմ նրանք էլ հաշվի են առել այն ամենը, ինչ որ մնացել էր ացյալից։ Դե բնականաբար, մենք փորձում ենք վերցնել ոսկե միջինը, այսպես եւ փորձում ենք ստանալ այդ ամենը։ Սարգիս Նաջարյանի մասին խոսեցիք, ես հիշում եմ իմ առաջին օրերը ռադիոյում եւ չեմ մոռանում Սարգիս Նաջարյանի հումորները եւ կատակները, հենց ուղիղ եթերում եղել են դեպքեր, զավեշտալի դեպքեր, առհասարակ ուղիղ եթերում, որ եթերային են եւ կպատմեք, որովհետեւ գիտեմ, որ շատ դեպքեր ոչ եթերային են։ Սարգիսի հետ ուղղակի ոչ մի պարտադիր չի միայն Սարգիսի հետ, այո։ Ուղղակի զավեշտալի բան չի եղել, բայց հետաքրքիր բան, Ժաննա Միրջանյան ինձ այդ մեկ շաբաթ որ պարապեց, այո, եւ կարծեմ 5-րդ-6-րդ պարապմունքն էր, այստեղ նստած էի, այդ պահին մի երիտասարդ մոտեցավ, դռներին կանգնածա, դա Սարգիս Նաջարյանն էր, որ ես դուրս եկա, իրենք լսում էին իմ ձայնագրությունը, Ժաննան հարցրեց, Սակո ո՞նց է, ասես պատրաստի հաղորդավարը, դա եղավ Սարգիսի հետ իմ առաջին ծանոթություն, Ժաննան ասեց Անդրանիկ ծանոթացի, վերջա։ Եթե տեսեք, եթե զավեշտալի բան, ու շատ են եղել, բայց մի հետաքրիր բան ասեմ, ես Սուրեն Պետրոսյանի անունը տվեցի։ Այո։ Մի անգամ ինձ առաջարկեցին միջազգային ռադիոյում հաղորդումների շարք կարդալ, եւ հաղորդումների շարքում պետք է ընդգրկվեր նաեւ նարեկացուց հատվածներ։ Մինչև այդ հաղորդումները կսկսվեին, ես սկսեցի կարդալ նարեկացի։ Կարդում եմ, ձայնագրվում եմ, ինչ որ բան չի բավականացնում։ Ինչ որ բան այն չէ ձեզ։ Հա, ինչ որ բան ըստ ինձ այն չէ։ Մի քանի անգամից հետո տեսնում եմ, չէ, բայց ինչը այն չի, չեմ կարող ասել։ Կանչեցի Սուրենին, ասեցի, Սուրեն, խնդրում եմ, մի հատ լսես, էլի ինչ որ մի բան այն չի։ Սուրենը լսեց, եւ ես դուրս եկա։ Կարծեմ էլի ստեղ էինք կամ դիմացի ստուդիա։ Մոտեցա, ասում եմ, հա Սուրեն, ինչ ասեց Անդրանիկ, դու նարեկացի մի կարդա։ Ու շուր եկավ գնաց։ Ոստե, նարեկացի մի կարդա։ Գնացի, ասում, Սուրեն ասում է, ես պետք է նարեկացի կարդամ ամեն հաղորդման մեջ 5-6 րոպե։ Իսկ դու ասում ես նարեկացի մի կարդա, ինչ անեմ, ինչն էր սխալ։ Ինքը ընդամենը մեկ բառ ասաց։ Գիտեք, նրանց վարպետությունը հենց դրանումն էր։ Ասես նարեկացի մի կարդա։ Մինչ այդ,
Ասեց, այդ տղա դու քրիստոնյա ես։ Ասում եմ, սուրեն, բոլորս են քրիստոնյա։ Չէ, չէ, ասում եմ, ես գիտեմ, որ դու եկեղեցել ես գնում։ Ասում եմ, հա, գնում եմ։ Ասում եմ, այնտեղ աղոթ կանում ես, ասում եմ, հա։ Ասում եմ, դեն արեկացին մի կարդա, աղոթիր։ Գիտեք, մեկ վարկյան ես էսպես կանգնեցի և սուրենին ամուր գրկեցի, ինքը փոքրամարմին էր, ես էսպես գրկել եմ, սեղմում եմ, այդ տղա թող, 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 կկոտրես մեջքս, ես իրեն համբուրեցի և անմիջապես հետ եկա ստուդիա, մի փոքր կարդացի, հետո լսեցի, իհարկե շատ հուզված էի, կարդացիք, աղոթեցիք, փորձեցիք, այո, փորձեցի, իհարկե շատ հուզված էի, ու էսպես, արդեն ամեն բան տեղն ընկավ, սուրենի այդ մեկ բառից։ Հետաքրքիր է, որքան կարևոր են, չէ՞, մարդիկ, որ մեր կյանքում հանդիպում են։ Սկզբում թվում է, թե պատահական, բայց այդուհանդերձ հետո հասկանում ենք, որ նրանք պիտի հանդիպեին մեր ճանապարհին ու մեր ճանապարհը օգնեին կամ մեր ձեռքը բռնեին կամ ուղղությունը ցույց տային, որպեսզի մենք մեր ճանապարհը հարթենք։ Եվ դրա համար էլ, հենց դրա համար էլ քիչ առաջ ասացի, որ շատ կարևոր են մարդկային հարաբերությունները, որոնք կառուցվում են ազնվության վրա։ Գիտեք, ես այնքան շնորհակալ եմ իմ, այսպես ասենք, բախտից, որ ամենուրեք վճռական պահերին իմ կյանքում հանդիպել են մարդիկ, որոնք վճռորոշ դեր են ունեցել։ Կարելի է մեկ օրինակ։ Խնդրեմ։ Օրինակ, որ Հանգստյան տանն էի աշխատում, ես տրամադրված եմ իմ բարձրագույն կրթությունը ստանալ ֆիզկուլտ ինստիտուտում, Լեռնադահուկային սպորտի բաշնում։ Այսինքն ավելի մարզական ուղղվածություն։ Ավելի մարզական ուղղվածություն, որովհետև նախ սիրում է, սա մեկ, երկրորդն էլ ստացվում էր։ Բայց իմ տնորենը ինձ ասաց, չէ, դա թող, դու ուրիշ աշխատանք պիտի անես։ Ես ասում էի, Ռուդի Գևորգովիչ, ես խոնարհությամբ հիշում եմ իր անունը, ես սա եմ ուզում, ասեց, չէ, կարճ, ինք ինձ համար ճարեց նապրավլենի, ասենք այդպես։ Ուղեգիր։ Ուղեգիր, հա։ Եվ ինձ ուղարկեց ինքը, որտեպ դա իր նախաձեռնություն էր Լենինգրադ սովորելու։ Որ բաժին։ Տեսեք։ Եվ որտեղ։ Այնտեղ կա կուլտուրայի բարձրագույն դպրոց։ Դա բարձրագույն դպրոց է։ Եթե կուլտուրայի ինստիտուտում կան առանձին ֆակուլտետներ, ուրեմն այստեղ այդ բոլորը ամբողջական էր, այստեղ այդ բոլորը ամբողջական էր։ Եվ ես շատ շնորհակալ եմ Սուքյասյան Ռուդիկին, որ կարողացավ ուղղորդել և համոզել։ Եվ ես իմ կրթությունը ստացա Լենինգրադում, 5 տարի շարունակ այնտեղ սովորելով։ Հիշողություններ բնականաբար շատ են, Սանկտ Պետերբուրգ, յուրատեսակ քաղաք, որը կարող ենք ասել հեքիաթե թանգարան բաց երկնքի տակ։ Գիտեք, մթնոլորտն է ուրիշ այնտեղ, օդն է ուրիշ այնտեղ։ Օդն է ուրիշ, մթնոլորտն է ուրիշ։ Դու քայլում ես Նևսկի պողոտայով և այնտեղ քայլել է Դոստոևսկին, այնտեղ քայլել է Պուշկինը, Լերմոնտովն է այնտեղ քայլել, դա մի ուրիշ զգացողություն է։ Այնտեղ օդնել է ուրիշ, բոլորովին այլ է, մարդիկ են ուրիշ, շփումն է ուրիշ։ Ինքնաբերաբար, ինքնաբերաբար դու սկսում ես հասունանալ, պատկառանքով ես լցվում այն ամենի հանդեպ, ինչ որ տեսնում ես։ Մենք դասեր ունեինք արվեստի վերաբերյալ, որն անցկացվում էր ռուսական թանգարանում և Էրմիտաժում, շաբաթական երկու անգամ, մեկը Էրմիտաժում, մյուսը ռուսական թանգարանում։ Երիտասարդ տարիքում, դե Սանկտ Պետերբուրգ, 5 տարի ուսանողական տարիներ, խենթ ու խելառ իրավիճակներ և հեքիաթային քաղաքում, խենթ եք եղել, խենթություններ շատ եք արել, ակտիվ եք դուք։ Նայեք, խենթություններ այո, բոլորս ենք անում։ Դե ամեն մեկը մի քիչ շատ, մի քիչ։ Մեկը քիչ ավելի ակտիվ։ Հետո այստեղ ուրիշ խնդիր էլ կա, միջավայրն էլ է շատ կարևոր, իսկ դուք մի այնպիսի միջավայրում եք եղել, որ մեղք կլիներ խենթություններ չանել ուղղակի։ Եղել են։ Շատ համեստ եք ասում այդ մասին։ Ուսանողական տարիները ձեզ համար, եթե բնութագրենք, չգիտեմ, ինչպիսին էին։ Դրանք եղել են հասունացման տարիներ։ Հասունացման տարիներ։ Ես չեմ ուզում նվաստացնել այլ բարձագույն ուսումնական հաստատությունների դերը,
կամ նրանց, այսպես ասած, դերը շատերի կյանքում, բայց ինձ համար շանակում է հարազատ մնալ Լենինգրադի կուլտուրայի բարձագույն դպրոցը։ Դա մի դպրոց է, որը այսօրվա իմ պատրաստվածության համար ես պարտական եմ այդ կրթությանը։ Եվ ոչ միայն, այլ 5 տարի Լենինգրադում լինելը, մի թռիչկադաշտ է հանդեսացել ինձ համար, որ ես կարողանամ իմ հետագա կյանքում ունենալ առաջընթացներ։ Ստացվում է հաճախ գնալ Սանկտ Պետերբուրգ, թե այդու կարոտում եք շատ։ Տեսեք, ավարտելուց հետո, ես ավարտեցի 80 թվականին, իդեպ, ամռանը 4 ամիս ես գալիս աշխատում էի Հանգստյան տանը, այո, հետո հոկտեմբերի 1-ից գնում էի դասերի, եւ այդ 1 ամսվա կար այդպեսի պայմանավորվածություն ունեի, այդպեսի, եւ այդ 1 ամսվա բաց թողումը ես այնտեղ տեղում լրացնում էի։ Այո, 2 անգամ գնացել եմ։ Եվ առաջին անգամ ինչու գնացի, որովհետև ռուսական թանգարանում 5 տարի շարունակ Այվազովսկու 9-րդ ալիքը չէր ցուցադրվում։ Իմ սովորելու տարին, ինչու, որովհետև այդ սրահը վերանորոգում էր գնում եւ վերանորոգվում էր նկարը։ 5 տարի։ Եվ ես, երբ որ իմացա այդ սրահը բացվել է եւ նկարը արդեն ցուցադրվում է, ես անմիջապես տոմս վերցրեցի, գնացի, որ այդ նկարը տեսնեմ։ Ես զգացողություններն ինչպիսին էին ուսանողական տարիներից հետո հայտնվել են տեսնել այն նկարը, որ շատ ցանկանում էիք, որը անընդհատ ուզեցել ենք տեսնել, բայց չի ստացվել, այո։ Ասեմ, զգացողությունները շատ գեղեցիկ են եղել, որ վերջապես ես դա կարողացա տեսնել, եւ հետո նայեք, ինձ մոտ էսպեսի զգացողություններ, ես Լենինգրադ ոչ թե գնում եմ, այլ վերադառնում եմ։ Դե դրա համար եմ հարցնում, որովհետեւ անհնար է, որ այդպես չլինի։ Վերջերս հետաքրքիր բան եղավ ռուսական թանգարանում, այնտեղ համերգ էր Միքայել Տարիվերդիևի հիշատակին, գրական երաժշտական երեկո էր, այսպես ասենք, այնտեղ էր նաև Բելարուսի դեսպանը, այո, ու այնպես եղավ, որ ես մոտեցա իր հետ, սկսեցի խոսել, նախ ներկայացա, ինքը ներկայացա եւ ասեցի, որ ես ծառայել եմ Բելոռուսիայում։ Կնոջ հետ էր, ասեց, կինը հարցեց, որ քաղաքում, ասեցի Բարիսովում, Պեչախ։ Այո։ Ասեց, «Это моя родина», այսինքն ինքն ուզեցավ ասել, որ դա իմ քաղաքն է։ Ես ասեցի, որ դա «Моя родина тоже». Իսկ եւ հիմա եթե սա տեղափոխենք Լենինգրադ, Լենինգրադը ինձ համար «Моя родина», որը նպաստել է իմ կայացմանը։ Ճանապարհ, գեղեցիկ ճանապարհ, որ հիշում եք այսպես յուրատեսակ հուզմունքով ու ժպիտով, առանց դրա հնարավոր չէ։ Միանշանակ։ Ինչ է կյանքը ձեզ համար։ Գիտեք, ինչպես քիչ առաջ ասեցի, կյանքը ինձ համար մարդկային հարաբերություններն են, նոր ծանոթությունները։ Ես չեմ խուսափում որևէ մեկի հետ ծանոթանալուց։ Դե դուք շփվող եք շատ։ Եթե տեսնեմ, ասենք, ես Լևոն Աբրամյանի հետ այդպես եմ ծանոթացել, և շատերի հետ, եթե տեսնում եմ և ուզում եմ ծանոթանալ, ես մոտենում եմ, ներկայանում եմ, և ասում եմ, թե ինչու եմ ուզում ծանոթանալ։ Ահա, հենց այդպես։ Այո, և այդ մարդ իրեն շոյված է զգում, ինչու, որովհետև դուք իրեն գնահատում եք, և այդ բոլորը ինձ համար արժեք է, որովհետև դա մարդկային հարաբերությունները փոխհարստացման միջոց են։ Էներգետիկա ստանալ, փոխանցել մարդկային շփումներում, հարաբերություններում, որովհետև դա եւս շատ կարեւոր է։ Նայեք, ամեն մարդ մի կարողություն է, եւ հասու լինել նրա կարողությանը նրա հետ հարաբերություններում,
դա մեծ պարգև է։ Դա մեծ պարգև է։ Եվ հարստացման միջոց։ Գոնե ես այդպես եմ մտածում։ Հիմա էլ եք այդքան ակտիվ, ինչպես երիտասարդ տարիքում մի քանի տեղ աշխատել, անդադար զբաղված լինել, ժամանակ չունենալ, վածքի մեջ լինել։ Ես հիմա մի քանի տեղ չեմ աշխատում։ Դե հարցնում եմ դրա համար, բայց այդուհանդերձ վստահ եմ, որ դուք շատ քիչ ժամանակ ունեք, անդադար վազքի մեջ եք, չէ՞։ Մի տեղ եմ աշխատում եւ բայց ասեմ, առավոտյան արթնանում եմ ժամը 5-ին, որքան էլ տարօրինակ։ Առանց զարթուցիչ։ Առանց զարթուցիչ, առավոտյան ժամը 5-ին, 6-ին 20 պակաս կամ 5-ից 30 տանից դուրս եմ գալիս։ Ուրեք գնում։ Լուսինե, դա այդպես է։ Հա, լավ, հասկացա, բայց ուրեք գնում։ Մի ասեմ, ուրեմ գնում, գնում եմ մարզվելու։ Բացօթյա։ Բացօթյա, ամառ ձմեր։ Ձմրանն էլ։ Ձմրանն էլ, միանշանակ, և հետ եմ գալիս։ Շատ շուտ գնում եմ աշխատանքի, շատ շուտ։ Եվ մինչև 8-ին 10 պակաս, 8-ին 15 պակաս կամ ժամ 8-ին, ամենաուշ 8-ից 10 լինում եմ աշխատանքի տեղում։ Եվ մինչև մյուսները կգան, դուք շատ գործ եք անում։ Ես անում եմ ձայնային վարժություններ, որքան էլ տարօրինակ լինի։ Մինչև այսօր։ Մինչև այսօր։ Եվ դա տևում է 40 րոպեի չափ։ Այդքան երկար։ Այդքան երկար, որովհետև այն, այսպես ասած, կոմպլեքսները, որոնք կան, ինձ մոտ, դրանք այդքան ժամանակ են խլում, և միջել, և մի քիչ էլ երգում եմ։ Երգում եք, ի՞նչ։ Երգում եմ երգեր։ Ես հասկացա, ոչն եմ ուզում հասկանալ։ Ոչ է, կան դասական, կան, կան հանրաճանաչ, էստրադային երգեր։ Հաճելի է, երբ հյուրդ բաց է և պատրաստ է պատմել քեզ իր հուզական աշխարի մասին, դժվարությունների մասին չի վախենում խոսել, ձախողումների մասին, ինչու ոչ, չէ՞, որովհետև դրանք յուրաքանչյուրիս կյանքում լինում են և կարելի ասել, որ դրանք կոփում են։ Ինչու ընտրեցիք հենց այս երգը, որ մենք լսեցինք։ Ասեմ ձեզ, սա այն երգն է, որին ես գոնե իմ գիտակցական կյանքում այս երգը և ֆիլմը ինձ ուղեկցել են և ոչ միայն ինձ, պատանեկությունից, երիտասարդությունից և այսօր։ Եվ որքան էլ նայում ենք այս ֆիլմը և լսում երգերը, միշտ հուզվում եմ։ Շատ եք ընկնում հիշողությունների գիրկը։ Տեսեք, թե ներկան ավելի այսպես կլանում է։ Չէ, եթե շատ ընգնեմ հիշողությունների գիրքը, կկործնեմ ներկայում ապրելու կարողությունը։ Դրա համար շատ չէ, բայց այս երգը և ֆիլմը անհնարա, երբ որ ցույց են տալիս, չնայել, որովհետև դա մեր պատանեկությունն է, երիտասարդությունն է և այսօրն է։ Ինձ հետաքրքիր է, դուք մի քանի մասնագիտություն եք ունեցել, կարող ենք այդպես ասել, կամ օրինակ պարարվեստի աշխարհը, հաղորդավարական աշխարհը, չգիտեմ, մշակութային այլ գործունեություններ եք ծավալել, այսպես ասած հանգստի գոտում, հա, բազմաթիվ աշխատանքներ եք կատարել, որոնցով հիմա գրեթե չեք զբաղվում, եթե չեմ սխալվում, այ որն եք ամենից շատ կարոտում։ Տեսեք, Լուսինե, հիմա մեր աշխատավայրում մենք ունենք ծրագիր, համերգներ են կազմակերպում, սահմանամերձ գոտում, գյուղերի գյուղերում, նաև քաղաքներում, Նալբանդում են եղել, ես վերջերս Սոտքում եղանք, Սպիտակում ենք եղել, և այս ծրագիրը շարունակական է։ Դուք այնտեղ երգում եք, պարում եք, վարում եք։ Չեմ պարում, ես վարում եմ այդ համերգները, վարում եմ այդ համերգները և ինքս էլ երգում մի քանի երգ։ Ընդգրկված են օպերային երգիչներ, 3-4 հոգիներ, նեապոլիտանական երգեր, հայկական երգեր, դասական, կոմիտաս, օրինակ նախանցյալ տարի 19 թվականին կոմիտասի 150-ամյակի առիթով մենք 11 համերգ ունեցանք, միայն կոմիտաս, գրական երաժշտական կոմպոզիցիա։ Իսկ հաղորդավարությունը ինձ համար
Ну, ինչպես ասաց, այստեղ աշխատել եմ ուղիղ 19 ու 9 ամիս։ Տեսեք, ասենք 20 տարի։ 20 տարի, այո։ Նախ ասենք, որ հաղորդավարը ռադիոյի դեմքն է։ Կներեք, սա։ Այս դեպքում ասենք ձայնը։ Չէ։ Չէ, դեմքը։ Հաղորդավարը։ Ինչու, ասեմ ձեզ, նո սա թող չափազանցություն չլինի, ինչու, որովհետև հաղորդավարը կարող է մի ամբողջ խմբագրության աշխատանքը ձախողել եւ կարող է մի ամբողջ խմբագրության աշխատանքը պահել բարձր մակարդակի։ Եթե նա անտարբեր է այն ամենի հանդեպ, ինչ որ կարդում է ինքը, դա համարենք, որ այդ հաղորդումը արդեն ձախողված է։ Եվ ասենք, որ հաղորդավարությունը խոսքի արվեստ է, որակյալ ձայն, գեղեցիկ հնչեղություն, ամենակարևորը հասունություն, սեփական տրամաբանական դաթարներ։ Ենթադրում եմ, որ եթե լավ հաղորդավար ես, հետևաբար նաև կարող ես լինել լավ հռետոր։ Իսկ եթե լավ հաղորդավար ես եւ հռետոր ես, դու կարող ես աշխարհը գրավել։ Այո։ Տիրապետում ես կախարդական համայնքների եւ այդպես կարողանում ես գայթակղել ու գրավել, չէ՞, աշխարհը։ Դուք լրացիք, ամբողջ ասիք իմ խոսքը։ Ոայ, ամենևին չէի ցանկանում լրացնել, ուղղակի այսպես եկա։ Դուք այնքան գեղեցիկ ու խոր եք ամեն ինչ ներկայացնում, ինքնաբերաբար այսպես ստացվում է զրույցի շարունակություն։ Շնորհակալ եմ, տեղիներ ամեն բան։ Իսկ հաղորդավարության, այսպես ասենք, հաղորդավարական ձեր հմտությունները եթերային կյանքից դուրս որքան են ձեզ օգնել, որովհետև մենք խոսեցինք, որ կարող ես գրավել աշխարհը, եթե հմտություններին ես դիրապետում։ Ասեմ ձեզ, ինձ շատ են օգնում։ Քիչ առաջ ես ասացի, որ առավոտները ես պարապում եմ տեխնիկայի վրա։ Եվ գիտեք ինչու, որովհետև երբ որ մեկի հետ խոսում ես եւ ինքը նկատում է, որ քո խոսքը տարբերվում է ուրիշների խոսքից, ինքնաբերաբար ինքը հարգանքով է լցվում քո հանդեպ։ Ինքը զգաստանում է։ Եվ այդտեղ դու լինում ես շահողի դերում։ Այդտեղ դու լինում ես շահողի դերում։ Եվ ամենակարևորը, որ հաղորդավարը պետք է լինի զուսպ, պետք է լինի գիտակ, վստահ, համարձակ, համոզիչ։ Ստանիսլավսկին իր «Ռաբոտ ակտյորը նա ցաբոյ» գրքում մի այսպեսի միտք ունի. Այն մարդը, որ հաղորդակցվում է բանավոր խոսքին, նույնքան նկատի ունի դերասանը, այո, նա պետք է իր հանդեպ այնքան հարգանք ունենա, որ առավոտները գոնե 30 րոպե ինքը պարապի իր տեխնիկայի վրա։ Դա բոլորովին այլ գիտություն է, շատերին թվում է այդպես գալիս ենք, նստում ենք խոսափողի մոտ ու խոսում ենք եւ վերջ, բայց իրականում դա մի մասնագիտություն է, որ կան բազմաթիվ հմտություններ եւ դուք այսօր բազմաթիվ հմտությունների գաղտնիքներ բացեցիք մեր ռադիո լսողների առաջ։ Այո, մենք պարապում ենք, ձայնային վարժություններ ենք անում, տարօրինակ ձայներ ենք անում կողքիների համար, ինչու ոչ։ Բայց արդյունքն է այդպես, ինչ է։ Լուսինե, մեկ վարկյան խոսքը չակարով կտրեն, չմոռանաս։ Ուրեմն հիշեցի, Ջոն Հակոբյանը մի օր մտնում է կադրերի բաժին, մեզ մոտ, դա մեր ժամանակներ էլ, ինչ ինքը շատ զայրացած եկավ բաժին, ուրեմն մտնում է կադրերի բաժին, տեսնում է մի երիտասարդ աղջիկ, որը խոսում է աշխատանքի համար։ Ну, ինքը կանգնում է միջև ավարտվել, նո այդ աղջիկը վերջում ասում է, լավ, եթե տեղ չունեք, գոնե հաղորդավար գնամ աշխատել։ Գոնե։ Գոնե։ Այդ պահին Ջոն Հակոբյանը զայրանում է։ Զայրանում է։ Ոնց թե քեզ համար հաղորդավարություն, ուրեմն ինչա բան, շատ զայրացած բան, կադրերի բաժնի ասում է Ջոն Օսիպովիչ, հանդարտ, այս աղջկան դուրս են հրավիրում։ Գոնե հաղորդավար։ Գոնե հաղորդավար։ Մի տեսակ նեղվեցի, գիտեք։ Մենք էլ նեղվեցինք, որ Ջոն Օսիպովիչն եկավ, գիտեք, ասում է ինչ եղավ, գիտեք ինչ եղավ, ոչ կարմրել էր ինքը։ Իսկ եթերում, ուղիղ եթերում աշխատելու համար հաղորդավարին ըստ ձեզ ինչ է անհրաժեշտ, որպեսզի կարողանա եթերն ամբողջությամբ ղեկավարի, ֆորս մաժորների ժամանակ չխառնվի, դրանք նույնպես կարևորագույն հմտություններ են, եթե դրանք չեղան, ապա Նայեք,
միջազգային ռադիոյում որ աշխատում էի մի քանի ամիս, ես ընդ էլ գնում էի փող կապով։ Ճիշտ ասած, ես այսօր չգիտեի, նո ինչև է։ Բայց այն շատ լավ է ամեն ինչ։ Եվ այնտեղ զարմանք էր առաջանում, որ ես գնում եմ, նստում եմ, կարդում եմ տեքստը փող կապով, եւ նրանց մեջ բաներ առաջացել, որ ես այնտեղ մտնում եմ այնպես, ինչպես տնորենը կմտնի իր հիմնարկությունը։ Եվ նման այսպես բաներ, որ ականջիս ընկան, ես հարկ համարեցի նրանց բացատրել, որ միկրոֆոնը ինձ համար դա ունկնդիրն է։ Այո։ Դա ունկնդիրն է։ Ես երբ որ խոսում եմ միկրոֆոնով, ես խոսում եմ մարդու հետ։ Հետևաբար ես չեմ կարող կներեք փնթի գալ նստել եւ խոսել մեկի հետ։ Այստեղ ներաշխարհն էլ է, չէ՞, փոխվում, հագուստը, նիստուկացը, այս ժամանակ ներքին ինչ որ իրավիճակ է ստեղծում կազմակերպվածության, որը քեզ ավելի է զգոնացնում։ Այո, եւ դա էլ ավելի վստահություն է քո մեջ առաջացնում եւ էլ ավելի համոզիչ է դառնում քո խոսքը։ Եվ ունկնդիրը քեզ, եթե նա ունկնդիր է, ոչ թե ականջի տակով լսում է, ուրեմն նա քո հանդեպ լցվում է հարգանքով։ Եղել են դեպքեր, որ ինչ-որ բան եք, այսինքն եղել են բաներ, որ չեք արել, և հիմա փոշմանել եք, որ չեք արել։ Ճիշտ է, ասում են անցածի համար չեն փոշմանում, բայց… Երկու բանի համար ռադիոյում աշխատելու տարիներին ես… Լավ, օգտագործենք փոշմանել եմ բառը։ Մեր կողմից շատ սիրված, հանրությանը շատ ծանոթ վաստակավոր դերասանուհի Վերա Հակոբյանը ինձ մեկ-երկու անգամ ասեց, Անդրանիկ, արի ես քո հետ ասմունք պարապեմ։ Ես ասում եմ, դիկին Վերա, խնդրում եմ էլի, ես այդ ժամանակը չունեմ, չէ, տղամարդ ասմունքով չկա, եւ այլն։ Պատկերացնում եք, եթե իմ մտքով անցներ ասմունք պարապել, ես պիտի գտնեմ Վերա Հակոբյան, պետք է նրան խնդրեմ, համոզեմ, գումար տամ, որ ինքը ինձ հետ պարապի։ Իսկ այդ կինը ինձ առաջարկում էր, ես հրաժարվում էի ժամանակ չունենալու պատճառով։ Սա մեկ։ Այո։ Երաժշտական հաղորդումներ ես անում էի, նաև այսպեսի մի շարք ունեի, Էրմիտաժի գանձերը։ Կզարմանայի, որ կապ չունենար Էրմիտաժի։ Էրմիտաժի գանձերը, դա բավականին երկար գնաց այդ հաղորդաշարը, և 88 թվականին պատրաստել էի հաղորդում Վլադիմիր Վսոցկու համար, երաժշտական հաղորդում։ Ինձ անընդհատ հետաձգում էին այդ հաղորդումը եթեր տալ, տարբեր պատճառներով։ Մի օր էլ մերոնցից մեկն ինձ ասեց, Անդրանիկ, գնա Ստեփան Կարպիչի մոտ, իրան ասա, ռուսական մշակույթի օրեր են Հայաստանում, թող այս հաղորդումը գնա, ինքը անպայման կթառաչի։ Եվ ի պատիվ իրեն, ընկեր Պողոսյան ընդառաջեց, ասեց, գնա Հովհաննեսին ասա, թող ծրագրի մեջ դնեն։ Դրեցին ծրագրի մեջ, հիմա ինձ ասում են, ձայնագրենք նախորոք, ասում են ոչ, ինչու պատճառաբանում եմ, որ այնպես, ինչպես կկարդամ կենթանի եթերում, ձայնագրության ժամանակ չեմ կարդա, դա իմ սխալն էր։ Երկրորդը այն էր, որ իրենք եթերի չձայնագրեցին։ Եվ չպահպանվեց։ Չպահպանվեց, եւ ես կարդացի այդ հաղորդումը։ Եվ կարծում եմ, որ այդ տարբերությունը զգացվում էր եթերում։ Հաղորդումից հետո բավական են զանգեր պատերազմի վետերաններից մեծ մասը, ինչու, որովհետև հաղորդման մեջ ընդգրկել է պատերազմական երգերը, որոնք կատարում են Վսոցկին։ Հիմա այդ հաղորդումը ինձ մոտ կա, եթե երբևէ մեկի մտքով կանցնի, ես կարող եմ դրամադրել։ Հասկանալի է։ Շնորհակալ եմ ձեզ ձեր հաջողության նոտաները բացահայտելու համար, հաճելի զրուցակից եք շատ, ոչ միայն կյանքում, այլև եթերում եւս, եւ ես հիշեցնեմ մեր ռադիո լսողներին, որ այսօր բացահայտում էի հայ-ավետարանչական ինտերակցիան մամուլի քարտուղար Անդրանիկ Մարդոյանի հաջողության նոտան։ Մնացեք մեզ հետ, մի վախեցեք սխալներ թույլ տալուց եւ փորձեք միշտ շարժվել առաջ, ձգտեք ավելին եւ իհարկե կհասնեք հաջողությունների։